ära schon Sachprobleme mir gucken. Aber ich lute ich dich da mal nachzulegen. Erst hallo dich, Tuning. Gute Tag. Wir gucken dann aus dem Bayern, wenn ich das Dach und du warst, wenn ich dir schon da ohne mich da. Kolle muss mir ein Arro Chica, Arro der Sache mit Tulkerin. Wir malen immer mehr Sipakan, aber die Mädchen gar nicht mehr haben, gab es mir. Wenn sie geht, dann tut man gar nicht mehr. Չունիկ լուս ծմերը վանջատվը մեր քամիները մեր կովշատ էլմ ավարյա եղնեմ շապատներով լուս չենք տեսնեմ, մումով ենք յոլա էրտեմ, անպամ ենք վապշե չենք ունենեմ, տանք ու տրակտորը բիլա չկրնեմ էրտա, ոտքով թե բանեմ եղնի, այս Գիշերը մնում ենք, եթե պետք է առավոտ նորից դետեք կալը, ուրաչի վրա չենք ելնեմ, կրապաց եղնի լիճայնիս, ես այմ ինչ որ պետք է ձմերվա համար սախ կարնենք մենք, որ ձմերը մենք տեղ չունինք երտելու չենք կրնեմ երտա, բան իմ կարիք դի չունենակ մենք տունը,